Հարգելի պարոն Մոնտազերի, ուրախ եմ ձեզ հետ ծանոթանալու համար եւ ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետությունում։ Մենք շատ կարևորում ենք Իրան-Իսլամական Հանրապետության հետ մեր հարաբերությունները եւ գործընկերությունը իրավապահ ոլորտում այդ թվում, եւ ուրախ եմ արձանագրել, որ բավական արդյունավետ համագործակցություն է հաստատված մեր դատախազությունների միջև։ Իհարկե մենք Հայաստանը պատրաստ է արդարադատության ոլորտում նույնպես համագործակցությունը զարգացնել և խորացնել, և ձեր այցը կարծում եմ լավ հնարավորություն է նաև այս ուղղությամբ։ Իրան-Իսլամական Հանրապետության նախագահի հետ մեր հանդիպումների ընթացքում մենք պայմանավորվել ենք, որ մեր բոլոր գերատեսչությունների ղեկավարները և գերատեսչությունները իրար հետ սերտ համագործակցություն պիտի հաստատեն։ Կրկին անգամ ողջունում եմ ձեզ։ Բիսմիլլահիր ռահմանիր ռահիմ։ اولاً توفیقی بود برای بنده که در پاسخ به دیدار دادستان محترم ارمنستان از جمهوری اسلامی ایران، دیداری از کشور دوست و همسایه ارمنستان داشته باشیم. بلکه سب هنرآورتونر این سامار ای پاتاسخان هستانی هنرپدوتیان هرگرژان که خبر داده خزی ایران کاتارات ایتی ای پاتاسخان ایس ایتی ایتسلم مرد بارکام یه فاروان یرکیر هستان. بیماری شیوع کرونا مقداری موجب شد که این سفر با تأخیر انجام بشود. Իհարկե կորոնավիրուսի հետ պատճառով այս այցը մի քիչ հետաձգվեց, ավելի ուշ կայացավ։ Ման դուրս սեր ուզ قبل از سفرم به ارمنستان دیداری با ریاست محترم جمهوری نوای رئیسی داشتم։ Մի 2-3 օր առաջ նախքան իմ այցը Հայաստան ես հանդիպել եմ Իրան-Իսլամական Հանրապետության նախագահ մեծարկող պարոն Ռեիսի հետ։ Ishun salam garm rasundan be shoma. Na ir germ pokchumneri khatrets pokhantsam zes. Ta'rif kardan az shoma. Yev gobesti khosker hnchetsrets in der masin. Mulaqati ki ba ham dashtid, un mulaqat besyar mufid va khub bude. Yev ayn handipumov vor unetselenk shat lav yev artyunavet e yeghel.